Երկու միություններ են մասնակցում, Վանուշ Խանամիրանի անվան պարվեստի միությունը եւ ազգային միության խմբերը, որոնք ղեկավարում են պարոն Գևորգյանը եւ պարոն Մխիթարյանը։ Հիմնականում միության անդամների խմբերն են, որ գերակշռում են այսօր եւ մասնակցում են այլ միությունից դուրս խմբեր։ Հիմա պարոն Գևորգյանը այս պահին փորձերն է, հա, իրականացնում, այս մենք ականատես ենք լինում, այ 7 շրջանը ինչ է խորհրդանշում։ Տեսեք, 7 շրջան, 3 եւ 7 շրջանները խորհրդանշում են մեր հայկական 3-ը եւ 7-ը մեր հաջողության թվերն են եւ ծիսական տոնախմբությունների ժամանակ 3 եւ 7 շրջաններով կատարվել են արարողությունները։ Եվ այստեղ ավարտվելու, թե այստեղից մեկնարկն է տրվում։ Այստեղից մեկնարկն է տրվում, ժամը 16:00-ին կսկսվի միջոցառման սկիզբը այստեղ, կավարտվի 17:00-ին, իսկ հետո արդեն 18:00-ին կունենանք ֆլեշմոբեր կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության շենքի հարակից տարածքում, կունենանք Հյուսիսային եւ Աբովյան այդ հատվածում, Սպենդիարյանի անվան տուն թանգարանի պուրակում, Կինո Մոսկվայի հարակից տարածքում եւ Seasons-ի այգում։ Իսկ հետո արդեն 19:00-ին կունենանք նաեւ ֆլեշմոբ Ազատության հրապարակում, որտեղ նաեւ կմասնակցեն պետական անսամբլների ստուդիաները, Պարի պետական անսամբլին կից ստուդիան եւ Բարեկամություն անսամբլի կից ստուդիան, նաեւ Կարին ազգագրական համույթը այնտեղ կունենա ավելի շատ ուսուցողական ֆլեշմոբ, որտեղ բոլորին կհրավիրեն եւ կսովորեցնեն պարել։